Բարևներ ձեզ, այս ընթացքում հետևում եմ, տեսնեմ, այս մանդատ վերցնենք, չվերցնենք, ինչպես է ընթանալու, ինչպես են իրենց պահում, այսպես կոչված տիտղոսայինները, եւ տեսանք այս ընթացքում միակ գործարքի չգնացած Գագիկ Ծառուկյանի եւ իր ուժի դեմ, ընդ որում հենց ընտրության արդյունքները չակերտներում հայտարարելու գիշերվանից սկսած հետապնդումներ, որտեղ երբ որ պետք էր ԲՀԿ-ի ձայներ պաշտպանել, երբ որ պետք էր ի պաշտպանություն Գագիկ Ծառուկյանի եւ իր ուժի ինչ որ ցույցեր կազմակերպել եւ այլն, ոչ մեկ չի մասնակցել ընդդիմադիր ուժերից, մենակ ինչ որ ԲՀԿ-ի կոնտինգենտ, այն էլ ինչպես որ հասկանում եմ, այս վերջին ցույցերի ժամանակ իր սեփականություն համարվող հիմնարկները, որոնց դեմ այս թուրքանշանակը սկսել է ասպատակություններ եւ այլն, եւ աշխատողներն են այնտեղ ցույցեր անում, ոչ բոլոր աշխատողներն են փաստորեն գալիս։ Նաեւ այսպես լսում եմ, որ իր ուժից ինչ որ այսպես դավաճան էակներ կան, որ իր վրայից են թռնում, փորձում են ինչ որ ուրիշ աճպարարությամբ փակ դռների հետևում ինչ որ տենց գործարքների գնան եւ այլ եւ այլն։ Այս ամբողջ վակխանալիան եմ տեսնում եւ այս ընթացքում ասում եմ, սենց դիտարկում կատարեմ, չստացվի, որ այսպես դուրս գան, ասեն, ա որովհետեւ այսպես անկախ քաղաքացիները եւ այլն մեզ ինչ որ գնահատականներ են տալիս, այ դրա համար մյուս մարդիկ էլ են այսպես մտածում եւ այլն։ Ոչ, որտեղ որ բացում ես, որ չակերտավոր քաղաքական գործչի ընդդիմադիր վերաբերյալ լրատվականներում նյութը բացում ես, տեսնում ես մեկնաբանություններում մարդիկ իսկապես ուղղակի այսպես զզվում են այդ պառակտված վիճակից ընդդիմության, որ մեկը մյուսի համար, մեկը մյուսի կողքին կանգնած չեն, գոյություն չունեն։ Եվ հենց սրա մասին էի խոսում, թե այս նախընտրական քարոզարշավ կոչված վիճակում եւ այս ամբողջ 5 տարիների ընթացքում 2021-ից եւ 2021-ից առաջ էլ եմ խոսել մինչեւ հիմա եւ թիրախավորվում էի ամբողջ ընդդիմադիր դաշտի կողմից։ Կարծես ես եմ իրենց պառակտում, ես եմ, որ սենց իրանք պրյամ սենց ուզում են գնան, միաբանվեն, փողոցով դուրս գան, ինչ որ բան անեն, ես ու իմ պես քաղաքացիներ ինչ որ տենց չենք թողնում, էլի, տենց մի քանի հոգիով իբր թե իրանց ասելով։ Իսկ հիմա մենք տեսնում ենք այսքան ձայն ստացած, այսքան ընդդիմադիր հայացք ունեցող քաղաքացիների շնորհիվ, ովքեր այդ մարդկանց չեն սիրում, իրենց վարքագիծ եւ այլն, լիքը հարցականներ ունեն իրենց անցած ճանապարհի եւ այլնի մասին, բայց այսպես քարոզարշավին էլ մասնակցեցին, ընտրություններին էլ ձայներ տվեցին, պարզվում է, այնտեղ աղբը Վարդանյան ա դուրս գալի, մարդկանց ինչ որ ոչիլ է անվանում, ինչ որ տենց դուրս են գալի ուժեղները, դուք մեզ բան մի ասեք, մենք գիտենք, այդ մեր որոշումն է, այդ մեր ինտելեկտը այդքան հերիքում է, մենք որոշենք մանդատը վերցնենք, թե չվերցնենք, ու ասենք ունենք ոչ լեգիտիմ ընտրություններ, ընտրությունների գիշերը ունենք իշխանազավթում, որովհետև չի կարելի 10%-ը ձայների հազիվ հաշված վիճակում ինչ որ անասուն վերցնի միկրոֆոնը, ասի ես եմ հաղթել, ու մնացածի դեմ պատերազմ եմ հայտարարում, այդ մնացածն էլ այդ գիշեր սրան չհանեն, հացուտակ չգցեն, ասեն, օ, բա, պատերազմ է հայտարարել, եկեք մենք այս սադրանքին չգնանք։ Ասաց Արեգա Հովսեփյանների եւ մնացած Բիգուդիաֆենաց ուժեղուհիների, որ դրա հաջորդ օրերին անընդհատ ինչ որ էկրաններին էին հայտնվում, ոնց էր անունը, մոռացել եմ դրանց անունները, արդեն չեմ կարող հիշեմ, Գոհար Ղումաշյան, հետո չգիտեմ, այնտեղ էլի տենց կան, որ իբր մեզ սադրում են, մեզ ասում են փողոց դուրս եկեք, բայց մենք փողոց դուրս չենք գա, մենք մեզ սադրում են, այսինքն հունիսի 3-ին այդ ամբողջ հանրահավաքը սադրված չէր, եթե ամսի 7-ին դուրս գայինք եւ մեր ձայները պաշտպանենք, բնականաբար դուրս պետք է գալ առաջնորդների առաջնորդությամբ, ինչի համար որ դուք տենց հավակնել եք մանդատների եւ այլն, եկել եք, գնացել եք բակից բակ, մարդկանց խոսել եք 300 հազար եկող ադրբեջանցիների մասին, խոսել եք կատարվող այս ամեն ինչի մասին, ձև եք տվել, որ առաջին դուք եք խոսում, դուք եք պրամ բացահայտել, մնացած սաղ դեբիլ են, դուք եք եկել եւ այլ եւ այլն։ Այդ բոլոր մարդիկ ձայները տվել են, դուք էլ ասում եք իրանք սադրում են։ Մենք որ ասում ենք կներեք էլի, ուր են ձեր առաջնորդները։ Ինչու հունիսի 7-ին հրապարակը դատարկ է ճիշտ այնպես, ինչպես որ դատարկ էր նոյեմբերի 9-ին 2020-ի, հետո դա արդեն օրինաչափություն էր դարձել ամեն անգամ աղետալի մեզ համար առիթների դեպքում, երբ որ Ադրբեջանը հերթական հողն էր զավթել, հերթական մեր զինվորների խմբին գերի էր վերցրել, հերթական տարածք էր մտել Հայաստանի Հանրապետության, մինչև հիմա այնտեղ հաստատված է, այնտեղ պահակակետեր է դրել, մեզ սպառնում է, սա անում, նա անում, ամենակուլմինացիոն պահերին գիշերներին գալիս էր տիտղոսային ընդդիմություն կոչված անասունների կուտոկը ու առևանգում էր, հայջակ էր անում այդ ամբողջ ցույցը։ ընդհուպ մինչև Արցախի հանձնումը, որի նախորդ գիշերը այսօր այլևս քաղբանտարկյալ Անդրանիկ Թևանյանը ասաց. «Ժողովուրդ, մի մտեք կառավարության շենք, սպասեք, ես կարևոր տեխնիկա եմ այստեղ բերել»։ Ու սենց Հայաստան դաշինքը իր կարևոր տեխնիկան բերելով, կարևոր տեխնոլոգիա աշխատացրեց, Կոկոլին պահեց աթոռին, որ հիմա ինչ-որ какой-нибудь Աղվան հելնի քուչա մարդկանց անվանի ոչիլ, ոչիլը տատմեր է տա, որ քեզ էս աշխարհ ա բերել, հայվանի ծնունդ, Նիկոլին պահող անասունների կուտոկ եք սաղդ։ Որովհետև էս սրանց մոտ մենակ գործում է առաջ մորթուս, հետո որդուս։ Բոլորին թվում է, որ իրանք ամենակարևորն են, իրանք են ընդունակ։ Ու բոլորը մեկը մյուսին փուռը տալով տարատեսակ գործարքների են գնում Եթիմի հետ։ Այդ Եթիմը տարատեսակ էս անասուններին խոստումներ ա տալիս, փող էլ ա տալիս, էլ դատարկ տեղ չի, դեռ թուրքերից ա գալիս այդ ամեն ինչը, տենդերներ ա տալիս, չէ՞, Հայաստան դաշինքից այտենց տենդերներ, փողեր են աշխատել էս սաղ ընթացքում։ Հիմա էլ նույնը։ Ու սենց Գագիկ Ծառուկյանը չգնաց այդ գործարքին, այդ գիշեր ինքը չգնաց գործարքի։ Ու սկսեցին բիզնեսների դեմ, իր դեմ, ընտանիքի անդամների դեմ, այսօր իմիջիայլոց իր տիկնոջ տարեդարձն է, ես երբեք ոչ մի այսպես Ծառուկյանի հետ ասոցիացված ոչ մի բիզնեսում, ոչ մի բանում չեմ եղել, տեղը տեղին կրիտիկա էլ եմ արել, բայց այն որ դուք այդ ընթացք, որ այդ մարդու, ինչ ասեմ, հինգերորդ տոչկ են ընտանիքի բռնած դեմը կանգնած բոմժավատ եք անելու ծեղը, այսօր դուք վախում եք, ասեք շնորհավոր Ջավահիրի տարեդարձի օրը։ Ու դուք ընդդիմադիր եք, ձեզնից ոմանք մանդատակիր են։ Հայտնի մանդատակիր քաձեր, երկրորդ կռուգ եք դուք այդ մանդատը աշխատել, աշխատել բառը այսպես չակերտներում օգտագործեմ, ծերեթելի, անկյունի ֆունկցիաներով եք դուք զբաղված, ու դուք ձեզ պատկերացնում եք ընդդիմադիր հանրության ձայն, դուք իմ ձայնը տենց եք արտահայտում։ Ու սպասեցի։ Ուրեմն տեսեք, Ծառուկյանի դեմ սկսվում է այս ամբողջ շղթան, հայվանների ձենը ծպտունը դուրս չի գալիս։ Ոչ մի ցույց, ոչ մի բան, ոչ մի ձուկ եւ ոչ մի մուկ, ոչ մի տեղ փողոցում, ոչ մի տեղ ցույց չկա։ 100 հատ երկիր ես նայում, ամեն տեսակ ցույցեր կա։ Նույնիսկ Վրաստանում կողքի, որ մի հատ ծագումով ուկրաինացի, բայց Ռուսաստանից եկած աղջիկա ինչ որ հարսանքավոր վրացի տղա անգլերեն հայհոյելով բոքսել ա, քիթը ջարդել ա եւ այլն, նույնիսկ այդ առիթով մեր կողքի երկրում ցույցեր ա տեղի ունենում։ Ալբանիայում տապի ներքո 300 հազարանոց, 350 հազարանոց ընդդիմության ղեկավարությամբ, առաջնորդությամբ հսկայական ցույցեր Ջարեդ Կուշների նախաձեռնած հսկայական պրոյեկտում, որտեղ շատ կարևոր ռազմավարական նշանակության ծովափնյա տարածք վերցնում է Տրամպի տիտղոսային թայֆեն օլիգարխիկ, որպեսզի Ամերիկայով անի կոպիտ ասած, ու մարդիկ դուրս են գալիս, ցույց են անում, իշխանությանը պատին են գամել եւ այլ եւ այլն, հազար տեղ, հազար տեսակ ցույցեր է տեղի ունենում։ Իսրայելում հարեդիմներն են ցույցեր անում, իրանցիները 48, 40, 41, 42 աստիճան տաքության տակ շարունակում են գիշերային ցույցեր։ Հայաստանում ընդդիմությունը սպասում է։ Ծառուկյանին բռնել են, այդ ամեն ինչը անում են, իրենց ուրեմն մանդատի խոստումով կնոպկեքը սխմածը ձենները կտրեն, վեր ընկնեն։ Ու ես նայում եմ այդ ընդդիմադիրներին, ուժեղներին ու Հայաստան դաշինքին պադերժկանող ինչ-որ մարդկանց, որոնք նույնիսկ չեն էլ մտածում, որ իշխանազավթված ընտրություններ հավասար են ոչ լեգիտիմ իշխանություն, եւ եթե մենք չգիտենք ով որքան ձայներ է իսկապես ստացել, եւ ամբողջ ԿՀ այսպես կոչված վերահաշվարկի դիտարկումները, վերահաշվարկի վերաբերյալ, հետո ՍԴ-ի որոշումը ամբողջը ապօրինի է։ Ստացվում է, որ դուք էլ մանդատ վերցնելով ապօրինաբար նստելու եք, այսինքն ու առաջին գումարման ազգային ժողովն է լինելու, որտեղ հայր մեր չի հնչելու, կաթողիկոսի օրինակ չի հնչելու, ու դուք այդ իբր հայրենիք սիրող ընդդիմադիրներ, այդ դուք նկատի ունեմ, այդ որ այդ ուրեմն բարերարն է, հերթը մեծ բարերարն է լինում, կամ այդ մեծ նա միայն կպրկի Հայաստանը, բան, էսի, այդպես տոնածառը էդի է, հետո կողքը բաներն են, Ձյունանուշիկը, Զմեր պապիկը, էդի բաներն են, իրանց ընտանիքի անդամները, ում իրանք անվանում են հրաշք քաղաքական գործիչ, խոսքի Լյովկանը, Քոչարյան ու բանը, Նարեկը Կարապետյան, իրանց ալամ ընտանիքը, ալամ հայ ժողովրդի մեջ միակ տաղանդավոր տենում է այդ իրանց գյադեքին, որովհետև իրականում փողի հարցեր բաներ ալնելու, մենակ այդ դրանց են վստահելու։ Իրանք այդպես են դիտարկում, ժամանակակից ֆեոդալները այդպես են դիտարկում քաղաքականությունը 21-րդ դարում։ Ու իրանք պատրաստ են արհամարեն 21-րդ դարի բոլոր աքսիոմատիկ կանոնները, որի մեջ մենք ապրում ենք, նույնիսկ աֆրիկյան երկրների ժողովուրդները են ապրում, որտեղ վաղուց այդ բարքերն ու վարքերը այլևս չեն գործում։ Անցնում ենք առաջ։ Հետո այդ երկու ձյունանուշիկների շուրջը հավաքվում է ինչ որ այն ցուցակի մեռածների կուտոկներ, ովքեր քնում են իրար հետ, հելնում են իրար հետ, իրար քյալլա են ջարդում, տակից իրար տակ են փորում, մեջքից իրար դանակ են խրում։ Երբեմն մեջքը, բան է, դանակները օգտագործվում է քթերի օպերացիաների, կրծքերի սիլիկոններ լցնելու, անգամ ես գիտեմ, որ հետույքներ է լցոնվել այս ընթացքում։ Այս ամեն ինչի հետ իրանք խիստ զբաղված են այս թայֆայական պրոցեսներով ու այս թայֆի շուրջ արդեն իրանք քուչի հայատ բան է, որ 3000 5000 հոգին, որ սրանց միտինգներին ֆանարիկ, վերջում հելնում տենց ման են գալի ու ձև են տալի, որ այս ֆանարիկ շոուն յանի ինչ-որ բան է նշանակում։ Այդ դրանց եմ ես նայում, որ տենց իրանք տենց ամենաստատուսի, տենց ստատուս գրող ու մեկ էլ բնականաբար այս երկու ձյաձեքի, ասենք, ստուդիաներում վերընկնող, դրանցից ոմանք արդեն ցուցակներում են հայտնվել, այն որ ոչ լրագրողական կրթություն ունեն, ոչ քաղաքագիտական կրթություն ունեն, ոչ իրավագիտական կրթություն ունեն, ոչ վերլուծաբանական ճանապարհի եւ կրթություն ունեն, ոչ մի բան չեն արել։ Բացի հետույքում բնակվելուց, այս մարդիկ ուրիշ ֆունկցիոնալ չունեն, այդ մարդկանց սաղ CV-ն հետույքի բնակիչ է, պրոֆեսիոնալ։ Անես մի բաներ են գրում, յան իմ այդ մանդատը վերցնելու են, գնան նստեն, դառնան եսիմինչ, եսիմինչ, էս սաղ ընթացք այդ դրանով են լցվում մեր մթնոլորտը, էլի։ Այդ դե որ քեզնից քո արժանապատվությունից ցածր է, դու առհասարակ նույնիսկ դրա մասին ինչ որ խոսաս, էլի, դա ոչ թեմա էլ չի։ Դու տեսնում ես, որ կա կոնկրետ քաղաքական հալածանքի գործընթաց, դրա շուրջ գնում է կոնկրետ եկեղեցու դեմ արշավի, այն որ արդեն հասնում է, էպվում է, մենք գիտենք, որ աշնանը ինքը եկեղեցուն այն բանից է անելու, էս սրանք էլի իրանց ցուցակ, մանդատ, էս ինչը, այն ինչը, ինչ որ գանդոներ, կներեք, լավ, այդ բառը, չէ, հենց այդ բառը ռուսերենով։ Եկել է նույնիսկ ու իմ ամբողջ տելեգրամյան լրահոսը Իրանում տեղի ունեցող պատերազմի մասին է, որովհետև դա այսօր աշխարհի ամենակարևոր գեոքաղաքական իրադարձությունն է, որի ցանկացած զարգացում շրջադարձային ճակատագրական է լինելու նախ եւ առաջ հենց Իրանի հետ սահմանակից երկրների համար, էլ չեմ ասում ամբողջ աշխարհի համար։ Եկել ու իմ չաթում գրել է. «Աննա ջան, մի ձեր կարծիքը կհայտնեք Հայաստան դաշինքի ներսում քաղաքացիական պատերազմի մասին»։ Վաու։ Արա էս ի՞նչ դուք էս, արա ձեր էգոները ասեղով այս շտտցնես, տես մեջից კი օդ դուրս չի գա, էդի վակուում արա։ Ինչ քաղաքացիական պատերազմ։ Խոսքի մի հատ էգոիստ, փողի մեռած բձա, որ անընդունակ է այլ պետական այրերի հետ, օլիգարխների հետ, չգիտեմ մյուսների հետ, նստի իր ազգի հարցերը ազգի ներսում լուծի։ Գնացել դրսից ինչ որ էշությունները արել, բերե Հայաստանում թավիշ արել, էդի առավոտից իրիկուն գցում է Սերժի ջեբը։ Դուք այդ անասունությունը խավճ եք անում, ձեր ոտի տակից Արցախ են տանում, Հայաստան են տանում, դուք կարևորը ձեզ լավ եք զգում, որ նստում ասում եք՝ ես ոչ մի բան չեմ կարա անեմ, էսի որոշված է, էսի էսա, էնի ես ոչ մի բան չեմ կարա անեմ։ Հավատում եք, որ ընտրությունների կարա գնաք ու անեք ինչ որ բան եւ այլն, տենց վեր եք ընկնում տեղներից, ոչ մի բան չեք անում։ Այս հայվաններն էլ այդ ստատուսներն են գրում, շառ զռլամա սաղ կապում են ուրիշների վրա, ինչա իրանք բանալնա գործարքի գնան այս անասունի հետ ու ամեն անգամ հավատան, որ այդ օղակը չի սեղմվելու, այդ օղակը իրանց չի հասնելու։ Ջանդամ այնտեղ հող հանձնվեց, ջանդամ այնտեղ մարդիկ զոհվեցին, ջանդամ, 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 ես ինչի պետք է փողոց փակեմ, ինչի պետք է ռիսկի գնամ։ Երբ որ գալիս է, փող թափեմ սենց, ընտրությունների քարոզարշավ կազմակերպեմ, կոստյում շլվար հագնեմ, քուչեքը ման գամ, ժողովուրդը գա կողքս նկարվի, այդպես ցույց տամ, որ ես եսիմ ինչ եմ, այդ ժամանակ ես առաջնորդ եմ, հենց որ պետք է գամ, կանգնեմ, մարդկանց առաջնորդեմ եւ այլն, այդ վաղտ առաջնորդ չեմ։ Մերիլին Մոնրո շատ հայտնի խոսք ունի, ասում է, եթե իմ դժվար ժամանակներին դու իմ կողքը չես կարող գտնվել, իմ լավ ժամանակներում դու իմ ինչին ես պետք։ Հիմա ժողովուրդը էն է ձեզ ասում, դուք մեր ինչին եք պետք, դուք անգամ Գագիկ Ծառուկյանի հետ կատարվածի ժամանակ չեք կարողանում այդ մարդու կողքը լինել, որովհետև դուք անգամ ժերտվա տալով ձեր թիմերի մասնակիցներին, ձեր շարքերից, այս ընթացք ուժեղներից ու այդ Հայաստան դաշինքից, որ այդ Հայաստան բառը պետք է դաշինքի վրից հանվի, պրոստը փրկիչ պետք է դրվի, կռող փրկիչ, կռող փրկիչի մոտ աշխատածներին, որ տարե նստեցրել են, վախում եք անունները տաք, կամ որ ստատուս է գրում այդ մարդիկ ինչ բանտից դուրս են գալի, կամ կարճվում է գործերը իրանց դեմ։ Ու ձեզ չէր հասնելու, որովհետև ձեզ երեկ ասեցին Պուշիստինկի այսպես շոյեցին գլուխներդ, օքեյ, դուք մանդատ եք ստանում։ Հիմա եթե Նարեկ Կարապետյանին զրկում են անձեռնմխելիությունից պատգամավորական, այն մնացածների չեն զրկելու, այսինքն այս ընթացք, եթե դուք փողոցը գեներացրած լինեիք, պահած լինեիք, աճացրած լինեիք, կգար կհասներ, որ ձեր մանդատ վերցնելու պահին սա հանդգներ, Նարեկ Կարապետյանին անձեռնմխելիությունից զրկեր, հա՞։ Պարոն Սամվել Կարապետյան, ձեզ խորհուրդ տվող իսրայելցի քաղտեխնոլոգները ի՞նչ կարծիքի են այս մասին։ Վիդիմը իրանք մեր հայ ժողովրդին ավելի լավ են ճանաչում, քան իմ պես տասնյակ, առնվազն ես 10 հոգի գիտեմ, հայ մասնագետները։ Ի՞նչ կարծիք են տալիս։ Ու երկու էպիզոդ էս ընթացքում, որ ես ծիծաղից մեռել եմ։ Գրիգորյան Աննան բանի, փրկիչ, կռող փրկիչի խմբակցությունից, որովհետև ինքը ալարմա դաժե կուսակցություն բացի, Դաշնակցությանը սարքել է Դաշտանի բան, ինչ են ասում, տագդիրա դարձրել, մի մեջդիրա, տագդիրա, ինչա, տամպոն, չէ, տամպոն ա սարքել, այդ տամպոնը դրած ման ա գալիս։ Երկիր օրաթերթը չի ամաչում, այտենց այդ արյունոտած տամպոնը օրը մեջ անում ռեկլամա գցում, որովհետև չեն ուզում ընդունեն, որ ԲՀԿ-ից գողացված ձեները Կոկոլը փրկիչի հետ համաձայնեցված վերցրել ա, սարքել ա իրանցից 8 կամ 10 հոգի մաքսիմում մանդատակիր։ Այսինքն ինչ-որ մի հատ կուտոկ ա, մի հատ թայֆա ա։ Ոչ մի հատ ծնունդի ժողովուրդ չէ, էլի այդքան հավաքվում Հայաստանում, 10 հոգի։ Դաշնակցությունից սարքել են 10 հոգանոց օգտագործված տամպոնների մի հատ ինչ-որ կուտոկ։ Գրիգորյան Աննան լուրջ դեմքով նստել է ու լուրջ դեմքով իրանից հարցազրույց են վերցնում, շատ խնդալու է։ Որտեղ ինքը ասում է, նա Բաքվի պատվերով այս ռեպրեսիաները գործելով մեզ արագացված, չգիտեմ, անձեռնմխելիությունից զրկում է, որ հավաքի տանի։ Աղջիկ ջան, Բաքվի պատվերով եղել է նաև 2021-ի ընտրությունները ու մեկ էլ 2026-ի ընտրությունները։ Գիտես ինչը չի եղել Բաքվի պատվերով։ Իմպիչմենտի պահանջը։ Իսկ դու քանի որ քո շեֆը Բաքվի պատվերով է առաջնորդվում, վախում է դաժե ապրիլի 24-ին Դաշնակցությունը Ադրբեջանի դրոշ վառի, ու Երկիր մեդիան օքեյ է դրա հետ ու Դաշնակցությունը օքեյ է դրա հետ, որովհետև իրանք օգտագործված տամպոններ են։ Այդ ձեր տամպոնների տերը քեզ ի՞նչ է ասում։ Ասում է գնա ստուդիաներ, այդ թվում է սա Նարեկա, Սերոժա, ինչ է, այդ որ տենց օրը մեջ գույն են փոխում։ Նստում ես այդտեղ ասում հա հա հա, իմպիչմենտի մասին հանրային լայն քննարկում չկա։ Դու դե տավարիցավ, դու պատգամավոր ես, դու ես հանրային պահանջ ձևավորողը։ Պատգամավորը ձևավորում է հանրային պահանջ ինչ որ հարցի մասին, որի ժողովուրդը, որպեսզի դու հետևես, դու զգոն լինես, հասկանաս, որ այստեղ վտանգ է, այստեղ ռիսկ է եւ այլ եւ այլն, ինքը քեզ պադավատ է տվել, ինքը քեզ պայեստկաների հնարավորություն է տվել, ինքը քեզ հնարավորություն է տվել, 5 տարվա մեջ երկու անգամ քիթը տանես, տաշես, պռոշներդ լցես, բոտոքսներդ լցես, շոր ու կոշիկ հանես, հանձնվող հայկական տարածքների դեմը կայնես, բանի պես, բունկեր շլուխենի պես նկարվես, հաջորդ օրը այդ հողը հանձնվի, նկարներդ գցես, գազ լցնես այդտեղ նկարների տակ կոմենտներ, յանի դու ես իմ ինչ ես։ Բաքվի պատվերով չի եղել, որ քո շեֆը քեզ գրել է, որ գնա ու հրհրա իմպիչմենտի վրա։ Երեկ իմպիչմենտ արած լներ, այսօր կլներ երկու օր, ու կարող է դու վլաստի չլներ, բայց իմ Հայաստանը այս վիճակում չլներ։ Հայաստանը չի դիտարկվեր որպես թրիպ։ Տերետը չփորձեր, Սամվել Կարապետյանի հետ միասին մրցույթ ընկած, փորձեն այն բձու պեդոֆիլ անասունի աշկը մտնել ալամ աշխարհը բռնած, յանիմ ես կարամ թրիպին լավ տիրություն անեմ, ես ավելի լավ կծառայեմ թրիպում, քան էս անասունը։ Էտա, էդ իսրայելցի բան, որ տես բերել լցել է Սամվել Կարապետյան, ուզում է հեքիաթը ծախած լինի մի հատ անասունի վրա, որ մինչև ուղն ու ծուծը ծախված է։ Մարդը չի ուզում ջոգի սիոնիզմը ինչ է անում Հայաստանի հայ ժողովրդի ու եկեղեցի դեմ, չի ուզում ընդունի, ինքը ուրիշ մոլորակում է ապրում։ Կարապետյան Նարեկը հելել ասել է, որ ով որ տես չի հասկանում իրանց պես անենց ոնց որ ինքը յանիմ հրեա ժողովրդին։ Մենք փակ ուղեղով մարդիկ ենք, մենք չենք հասկանում։ Չի ջոգում, որ փակը ինքն է, որտեվ սիոնիզմի եւ իուդաիզմի միջև տարբերությունը մարդը չի հասկանում, չի կարդացել։ Վրոդի կարդացած ընտանիք են, բայց այդ գրքերին հələ չեն ասել։ Ու չուժոյին բերում են, ներառյալ отставной какой-то գեներալ, բերում լցում են ժողովրդի ջանը այսենց։ Յանի մեր ժողովուրդն էլ ընդունակ չի ինքը իր հարցերը լուծի։ Հələ մի հատ էլ մեզ բուստեր ա բերելու, էլի, մեզ մեր ինքնավստահությունը Նարեկ Կարապետյանն ա բարձրացնելու, շատ ընկած ա մեր ինքնավստահ։ No։ Դու ես ընկածարը։ Ուրեմն Բաքվի բանով առաջնորդվելով մեզ անձեռնմխելիությունից զրկելու է բանտարկի։ Բա ընտրությունները Բաքվի պահանջով չէր, աղջիկ ջան։ Բաքվի, Էրդողանի, Իսրայելի, ով էր պահանջել, որ ընտրություններով գնաք։ Ո՞վ է ձեզ ասել, որ դուք անընդհատ ֆանարիկ անեք, ժողովուրդը գա հելնի փողոց, դուք ելնեք ժողովրդի վրա խնդաք, ասեք, դաժե եթե 300 հազար հոգի հավաքվի, ձեր գառնիկը չի ասա Դանիելյան, 300 հազար հոգի հավաքվի, Նիկոլը չի գնալու։ Դելխի հավաքվեն այդ 300 հազարը։ Եթե Արգենտինան էլ սաղին առել է, որովհետև այնտեղ էլ սիոնիզմի հետքեր կան, FIFA կոռումպացված է, էլ Իսպանիան խի խաղա вообще։ Թող հավաքեն վեշերը, էդան տուն, ասեն Մեսին է եսիմ ինչ։ Ըստ լիքը հայ ֆանատներ վատանալու են, վատացեք к чёртовой матери, ոնց որ այդպես Նիկոլին հելը ասում է, որ էսի անասունի վաստակը հայվանը Ղարաբաղը հանձնելու չէիք հասկանում, այս թեմայի մեջ էլ դուք չկաք։ Մի օր կիմանաք։ Անցանք առաջ։ Հիմա ուզում եմ հարցնեմ Գրիգորյան Աննային, աղջիկ ջան, դու նոր ես իմացել, որ այս սաղ, ինչ դու անում ես 2021-ին, ինչ արեցիր 2021-ից մինչև 2026 ընտրություններ, ինչ եղավ 2026-ի ընտրությունների գիշերը ու հիմա, որ այդ սաղ Բաքվի կողմից է պատվիրված։ Էսի նոր ես իմացել։ Նոր ես հասկանում, որ եթե Քոչարյանը առանձին, Սամվելը Կարապետյան առանձին, փորձեն ուգադիտ անեն ինչ-որ տարբեր աշխարհաքաղաքական ուրիշ կենտրոնների, իրանք միևնույնն է, այդ կենտրոնների համար այդքան օգտագործելի չեն, ինչքան այս անասունը։ Ու ըստ այդմ մենք ենք դառնում գեոքաղաքական մանրադրամ, գնալով շատ էժանացող գնով։ Ու քանի որ տեսնում են աչքածակությունը ձեր շեֆերի, տեսնում են այդ երկուսի դեբիլությունը, տեսնում են էգոիզմի աստիճանը, տեսնում են իրանց վատ պահվածքը, հասկանում են ինչքան լավ կարող են սրանց օգտագործել։ Ու օգտագործում են։ Ինչպես որ օգտագործել են այն անցյալ դարի հայ մեծահարուստներին թուրքերը, ամերիկացիները, ֆրանսիացիները եւ այլն եւ այլն։ Ու եկել մնացածին կոտորել են։ Հիմա այդ նույն իրավիճակում են գտնվում, հիմա ձեր դալբայիբիզմից կոտորվելու է հիմա ժողովուրդը Հայաստանում, ում դուք համոզում եք, որ յանի մեծ թրիփը դուք ավելի լավ մենիջ կանեք, ջանդամ Արցախը գնաց, ջանդամ Սյունիքը կգնա, ես իմ ինչ, ես իմ ինչ։ Այն ժամանակ էլ Բերլին Բաղդադ երկաթգիծն էր կառուցվում։ Ու դրեցին հայերին, աշխատացրեցին, հենց կառուցեցին երկաթգիծը, վերջացրեցին, սաղին այնտեղ սպանեցին։ Ստրոյբատ էին ուղարկել հայ տղամարդկանց, ոչ թե որ զենքեր ունենան, գնան առաջին համաշխարհայինի առաջնամարտում Օսմանյան կայսրության անունից որպես զինվորներ կռվեն, այլ ոչ, իրանց ձեռքը բահեր էին, շինարարական գործիքներ էին, իրանք չէին հասկանում, որ իրենց կանանց, երեխաներին, ծնողներին իրենց գյուղերում, քաղաքներում Արևմտյան Հայաստանի արդեն կոտորում են, արդեն արտաքսում են, արդեն վերաբնակեցնում են։ Այն ժամանակ հեռախոսը չկար, որ զանգեին, իմանային ինչ ա կատարվում։ Աշխատանքը վերջացրեցին, այդ երկաթգծերի ամբողջ երկայնքով մեկ հայ աշխատողներին, տղամարդկանց այնտեղ ոչնչացրել, գնդակահարել, սվինահարել, այդպես ոչնչացրել։ Այսինքն այս թրիպլը կկառուցեն, հայերին կսպանեն, նույն սիոնիզմի պրոյեկտն ա եղել։ Հիմա նորից նույն ձևի կրկնվում է, որովհետև տենում են նույն դալբայովն ա մնացել այս ազգը, ինչքան կոտորում ես, բան չի սովորում։ Ինչի սցենարը փոխենք, նույն ձևի կգան, կմորթենք, նույնը կանենք։ Դու մի էլ մի խոսա Բաքուն ինչ ա նախատեսել, որտեվ դու Բաքուի նախատեսածի մեջ ես մտնում, ջոգում ես, դու ոչ մի չես արել անենց, որը դեմ ա գնում Բաքուի դրած ծրագրին։ Ընդհուպ մինչև շեֆիդ աշխատացրած ծերեթելի անկյունի կատեգորիայի կնանիք, պարվա այն բաներից, Մոսկվայում վերընգած, որ ձեր լովկան ա քշում Վիկայի միջոցով, Սողոմոնյան Վիկան, որ ինպես մարդկանց անուններ կպցնեն։ Էդ էլ ա Բաքվի պլանների մեջ մտնում, որ հանկարծ ինպես մարդիկ հայրենասեր եւ այլ եւ այլն հանկարծ դաշտում առաջ չգան։ Որ քո նման անասունի վաստակները գան, Ագնեսի պես անասունի վաստակները գան, որ դուք մանդատացավով տառապեք, որ դուք ձեր մանդատացավը ներկայացնեք որպես տենց կարևոր, գերկարևոր ներքաղաքական խնդիր, պրյամը տենց է դրա լուծումից ա կախված հայ ազգի ճակատագիրը։ Ոչ թե ելնենք էս անասունին հավաքենք, տանենք, գցենք էնյան, մի հատ բանտի ծակը կոխենք ու փորձենք հասկանալ ինչ ա կատարվում։ Սերժի չեք ուզում միաբանվել, բայց իրեք անասուններով որ հավաքվել եք, իրեք անասուն ուժերով, ով որ թուրքի զակաց տված ընտրություններին մասնակցում է, դուք անասուն եք, մի նեղացեք։ ԲՀԿ-ն էլ հետը միասին։ Ես միշտ քննադատել եմ։ Ես չունեմ սեր ինչ-որ քաղաքական գործիչների ուժերի հանդեպ չունեմ։ Ես ուզում եմ արդյունավետության ձեր ցենզի հիման վրա ձեր գնահատականը տամ։ Ձեր արդյունավետության ցենզը կարա բարձրանա, եթե դուք միաբանված, ոչ մեկդ գործարքի չգնալով, ժողովրդին ոտքի հանելով, պրեսինգ եք անում այս անասունին ու տենց ուղարկում եք բանտ ու հետո նոր խոսում եք ձեր ինչ-որ մանդատներ վերցնել չվերցնելու մասին։ Իսկ սենց ինքը թուրքի պլանավորմամբ, էս ինքը չի անում, թուրքը պլանավորած, Ծառուկյանի գլուխը կերավ, անցնում է Նարեկին Կարապետյան, դրանից հետո անցնելու է Քոչարյաններին, Քոչարյանները դե ծախեն մի հինգ եք, էլի, դե առել եք էս ձեները, Նիկոլը օգնել ա ձեզ, քաշել ա ակաժներից այդ Վերևեսյանեյան, ձեզ էլ ա ուտելու այդ նույն թուրքը, ում համար դուք 2018-ին թավիշ եք արել հրապարակում։ Տնով տեղով ամբողջ ցեղով, որտեղ փողի մեռած գեղցի չտես էգոիստ անասուններ եք։ Քեզնից ա սկսել Սերժ մերժելը, աբիժնիկ ինչ որ այտենց պատրաստկովի պիրուդից մնացած եզություն։ Որտեւ Սերժը չլիներ, դու չէիր ելնելու, դուք չէիք ելնելու, դուք այդպեսին չէիք դառնալու։ Ու մենակով դուք ոչ մի բան եք ու ոչ մեկի պետք չեք։ Առաջ մորթուս, հետո որդուս։ Ամեն առավոտ արթնանում ես, այս նույն սերիալն ա գնում, սերիալը։ Առաջ մորթուս, հետո այն մեկին է բռնին։ Ուրա, ծափահարություններ, ուրախանում ենք, հեսա էս նրան կբռնեն։ Վայ, այսօր էլ իմ հետևից են եկել, բա, հələ տեսեք, էս էլ իմ վրա է ուրախանում։ Այդ նույն ուրախացողին այն մյուս օրն են գալի տանում։ Զատո պապաների ջեբերում վերընկած մամլո միջոցների պռոշ ուռցրած անասուն ժուռնաշլուխները սիրում են դուրս գալ, ասեն, գիտեք մենք որքան քաղբանտարկյալներ են մեր ուժը տվել։ Ու մյուսը, այդ շատ խնդալուն, Գոհարը Մելոյան այսօր խոսում է, Գոհարը Մելոյան ես հարգում եմ, ի տարբերություն մնացած այդ կուտոկների, հրաշալի գիտելիքների տեր եւ այլ եւ այլ։ Ես ուզում եմ հասկանալ, այդ որ դուք կանգնում եք սիրուն-սիրուն, ԿՀ-ի առաջ, ՍԴ-ի առաջ, այսօր դատարանի առաջ, պատմում եք ինչպես, ինչպիսի սահմանադրազանցության մեծ, այսպես ուղղակի կրեշենդո է խփում Նիկոլը։ Այդ դեմքով որ պատմում եք, այդ զարմացած, էլի, ես ուզում, երեխեք նոր եք իմացել, որ սենց է ալնելու։ Դուք որ այդ մարդկանց достуպ ունեք, չեք կարող ասեք, դե այդ փողոց անի։ Չգիտեմ ինչ ես անում, ոնց ես անում, բայց փողոցը անի, մենակ ես դատարանի առաջ կանգնելը, հոդվածներ ցիտելը, սիտուացիան չի փոխում։ Դու ինչքան հետը գործարքի գնաս, ինչքան զադնի դնաս, 2, 3, 4 անգամ այդքան ինքը ավել գալու է մտնի քո տերիտորիա։ Այդ թուրքն է անում։ Ու իրանց բռնել էր այդ նույնը Ռուբեն Վարդանյանի վրա տրուկը խաղաց տվեց, հետո եկավ ժողովրդին տարհանեց։ Դուք պետք է հիմա անենց ատպոր տաք, որ մենք չնստենք սպասենք, բայց սեպտեմբերին տնած ինչ կլինի, մի հատ տնենք սպասենք սեպտեմբերին, սպասենք առաջին, չգիտեմ, սեսիային ազգային ժողովի, սպասենք, էս ինչին եք սպասում, արա։ Շատ նման եք այն հայտնի առակին, որ Աստված խեղդվողին քանի-քանի նավ ա ուղարկում, չէ, էս նավը ինձ պետք չի, Աստված խոստացել է, որ անձամբ երբ իրան աղոթում ես, ինքը անձամբ գալի քեզ փրկում ա, իմինոյ քեզ։ Ու որ մեռնում ա, գնում ա դրախտ, ասում ա, Աստված ջան, այսքան աղոթեցի, աղոթեցի, չեկար, ասում ա, այդքան նավ ուղարկեցի քեզ։ Այդ իմպիչմենտի պրոցեսը, ՀՀԿ-ի պոտենցիալը ձեզ այդ նավն ա։ Դուք անենց հպարտությամբ եք Սերժ մերժում, այնպիսի պատրաստկովի, էգոցենտրիկ, նարցիսիստ, ինչ որ սենց ոչ պրոֆեսիոնալ մոտեցման, ոնց ասես նազլո են, ինչ որ սենց ապուշությունն եք հանուն հայրենիքի միասին գործելու փոխարեն, դրեք նազլո մեկդ մյուսիդ, իրար փրթիկ-փրթիկ անեք, երկիրն է փրթիկ-փրթիկ լնում, արա։ Ինչ եք ինձ այդ հոդվածները պատմում, ինչ ես ինձ պատմում, Նիկոլը այս հոդվածը խախտեց, սահմանադրությունը այսպես էր պահանջում, բայց ակնհայտ է դատարանի զանգել, ասել է, չէ, այս հոդվածը այս ձևով մեկնաբանի, այս ձևով չգիտեմ էս արա, այն ձևով են արա, սխալ մեկնաբանություն տուր, օրինազանցություն ա, ես իմ ինչազանցություն ա, սիրուն տերմինոլոգիաները օգտագործում եք, բայց երեխեք, այդ ձեր տերմինոլոգիան հիմա մեզ փրկելու է։ Դուք ձեր շեֆերի կույր էգոցենտրիզմը ուղեկցված կատարյալ տգիտությամբ 21-րդ դարի քաղաքական, գեոքաղաքական պրոցեսների, չեք տենում, որ տգլորեն։ Չեք կարա դեմքներին ասեք, դյայց, շորհակի էլի, հորս արև։ Հեսա թզի սեզոնն ա ստե, լիքը տերևները, թզի ծառից տերև ուղարկեմ, տակ, որ այսպես ծածկի։ Ամոթ ա։ Ակնհայտ ա, չէ, որ դուք ձեներդ կտրել եք, կարող ա Ծառուկյանին տանի, հանգստանա, մեզ բան չկպնի։ Հետո տենում եք ձեզ ա հասնում, հետո այն մեկին ա հասնելու։ Ու ես չէ, ես ոչ մի սփոփանք չեմ գտնում քաղբանտարկյալների թիվ հաշվելու մեջ։ Ու, կստատի, այդ թիվը արդեն վաղուց հայտնի չի, որովհետև դրա ինտենսիվությունը, աճի, այդ թվի աճի ինտենսիվությունը այնպիսին ա, որ ըստ դրա ես դիտարկում եմ ինչպիսի ինտենսիվությամբ է թուրքը պատրաստվում գա այդ 300,000 ադրբեջանցիներով, որովհետև դա միֆ չի, դա լինելու է։ Ու Մելոյան ջան, դու այսօր ասում ես, մենք ի տարբերություն այլ ուժերի, մեր նախընտրական խոստումները ինչպես որ տվել ենք, երբ որ գնում ենք մարզեր, մեր հայրենակիցներին փորձում ենք ցույց տալ, որ մենք մնում ենք հավատարիմ մեր խոստումներին, դա իրականացնում ենք։ Ինձ կարաս ասես, ո՞նց ես իրականացնում, եթե անգամ բանալն հունիսի 7-ին դուք մարդ չեք առաջնորդել փողոց եւ դեռ ձեր մարդիկ մինչեւ հիմա, ես վստահ եմ, դուրս եք գալիս ստուդիաներից, խոսում եք, ասում եք բանը, մեզ սադրում են փողոց դուրս գալ։ Դու ինչ տանձից առաջնորդ ես, եթե դու չես հասկանում, որ այո, եթե դու փողոց կազմակերպես, անպայման փորձելու են սադրեն, փորձելու են մանիպուլացնեն, փորձելու են տարատեսակ գործարքների գնան քո շարքերում գտնվողների մեջ եւ այլն։ Դու այդ սաղ պետքա գծած, պլանավորած, ծրագրած լինես, չէ՞։ Այսինքն դու վաղը մյուս օր գաս իշխանության, դառնաս առաջնորդ, հետո պատերազմը չես սկսելու։ Կարող է դու չես ուզում պատերազմ, ես չեմ ասում դու ես պատերազմ սկսողը։ Թշնամի սկսելու է, դու լինելու ես գերագույն գլխավոր հրամանատար զորքերի։ Բա որ դու ես ամեն ինչի դալնիվիդնստի չունես։ Խի ես հելել քուչա, ինչից ես խոսում իմ հետ դու։ Դու էդ ինչ նախընտրական խոստում ես արել, որ մի հատ էլ ի տարբերություն մյուս ուժերի էլ յանեմ գնացել ես մարդկանց խոսք ես տվել, ու հիմա դու հավատարիմ ես մնում քո խոստումներին։ Ինչ ես խոսք տվել, որ ոչ լեգիտիմ անասունի հետ գնալու ես ոչ լեգիտիմ մանդատով, նստես ոչ լեգիտիմ պարլամենտում ու ասես Նիկոլը չունի սահմանադրական մեծամասնություն, թուրքի ուզածը չեղավ, так что ես ինչ որ լավ բան անում եմ։ Ու ինչ լավ է ես մանդատ ունեմ, որովհետև իմ անձեռնմխելիությունը մանդատը ապահովում է։ Այսինքն այն որ սաղ այդ ընտրությունների փաթեթը թուրքի, ամերիկացու, Իսրայելի դաբրոյով ա եղել, էդի չեք տեսել։ Չենք ընդունում դա։ Էդի Աննան ա, տենց ասում ա։ Էդ ինչ կապ ունի, ուղղակի կապ ունի։ Ես գիտեմ, որ իմ այդ ասելը ձեր մանդատի գործին խփում է, ձեր հացին վայս ա ալնում, բայց հայ ժողովրդի հացին օբշի շատ լավ բան է խոստանում այդպիսի մոտեցումը։ Հիմա լուծը չի լինի, որ դուք մանդատ չունենաք, ազգը նորմալ իր երկիրը, իր արդար հացը, իր արդար աշխատանքը ունենա։ Այսինքն այս երկուսից որին եմ ես ավելի հակված պաշտպանելու, որի շահն է իմ համար առաջնային, ու ով է պարտավոր այ այս կոնֆիգուրացիայում իր շահերը, իր քաղաքական թիմի գործունեության շահերը համապատասխանեցնի ժողովրդի շահերին։ Ժողովուրդը պետք է ձեզ համապատասխանի, թե դուք պետք է համապատասխանեք ժողովրդին։ Հիմա ձեր պահվածքի մեջ բոլորի առանձին-առանձին վերցրած իրար միս ուտելով, այդ սաղ ոչ լեգիտիմ վիճակով։ Ձեր բոլորի վերաբերմունքը, վարքագիծը հանրության հանդեպ են է, որ ախպեր էս ենք ու դուք պետք է մեր հետ հարմարվեք։ Ինչ ուզենք, ձեզ պետք է սխստենք ձեր վրա, ոնց ասենք կտենց է։ Այ ոչիլներ։ Ու այդ ձևով ազգի հետ խոսացողը ինքը գրող էլ չի, ինքը գրողը ջհաննամ է։ Ինքը անասուն է, որին չի կարելի մանդատ տալ։ Այդ անասունը պետք է պատժվի իր այդ մենտալիտետի համար։ Հազար քամակ մտած հելած անասունից բերը սարքել է գեսի միշտ դրա համար երկիրը в жопе, դրա համար երկիրը վիճակում է։ Ու այսօր էլ ես ստենում եմ, երեկ Աննա Գրիգորյանի սուքու Շիվանն, այսօր Գոհար Մելոյանի։ Ի՞նչն եք պատմում, ինչ ես ինձ ինչ ես պատմում դու։ Դու ինձ պատմելու ունես вообще։ Քո արածով դրածով։ Երբվանից հայերենի մեջ կա քաղաքական գործիչ արտահայտությունը, չէ՞ չի ասում քաղաքական ասիչ, ասում է քաղաքական գործիչ։ Ես դիպլոմով անցած ճանապարհով վերլուծաբան եմ, ես վերլուծում եմ։ Դու քաղաքական գործիչ ես, քեզ ժողովուրդը մանդատ ա տվել, որ դու գործես, ոչ թե ասես։ Ասելը գործ չի։ Այսօրվա դրությամբ, որ մեր պետությունն է հայտնված, ասելը դա վերջին գանդոնի վարքագիծն է։ Լրագրողներից առաջ ընկած դուրս է գալիս, պատմում եք, ում զակազով է Նիկոլը ձեր հետևից եկել։ Նույնի զակազով, ում զակազով դուք հետը գնացել եք ընտրությունների։ В чём вопрос, աղջիկ ջան, դու ինչ ես հեծանիվ ես բացահայտել։ Թայֆից քամագում տակ-տակ ընկած, ժողովուրդը գնալով թեկուզ էս շոքին, սարցի մեջ է ապրում, ինչ վերաբերում է իր անվտանգությանը։ Այսինքն պրիմոյ թիրախում նստած է, պրոստը չգիտեք որ օրն է ուդարը գալու։ Դու որպես պատգամավոր գտնում ես, որ այս պահին ճիշտը պապայ ջեբի ստուդիայում վերընկնելը, էս շշ դուս տալն է։ Բաներ, որ քեզնից առաջ լիքը մարդիկ իմացել են, պատմել են, ասել են, բայց մանդատը ցավով ու ցուցակացավով չեն տառապում, որովհետև не до этого, երբ որ թուրքը գա այս ամեն ինչը խառնի իրար, ոչ մի ցուցակ ու մանդատ քեզ չի փրկելու։ Այդ հետույքն է, որտեղ դու բնակվում ես հիմա, յաթաղանով պատռվելու է, արյունոտվի, ունեցած չունեցածը ընդենց պետք է վերցվի։ Ինչներիդ վրա եք սենց արխային։ Ինչի եք դուք քաղաքական ասիչ եւ ոչ թե գործիչ։ Ձեր մանդատ ունենալ չունենալը իմ համար ինչ տարբերություն ա ստեղծում այս պահին։ Եթե քեզ միևնույնն է զրկելու է, տանի ու նստեցնի, ինչ որ դալբայոբների բերի նստեցնի ազգային ժողովում, ում հերթով առնի, ու ասեմ իր սահմանադրական մեծամասնություն ունենալ, իր համար вообще թեմա չի։ Вообще այդ խոսույթը Բայրամովը ասաց, այն մեկը ասաց, այն մեկը ասաց։ Քանի որ ես Մերձավոր Արևելք հետևող մարդ եմ, հատկապես Իսրայելու, քանի որ Ադրբեջանում Իսրայելը հատկապես գործում է ձեր դեմ, իսկ դուք չեք հասկանում։ Սաղ ընդդիմադիրներով չեք հասկանում։ А расплачивается за это народ։ Ես քեզ ասեմ, որ սենց խոսույթը սովորաբար այդ ինչ որ промежуточный թվացյալ խաղաղության պերիոդում իբրև թե բանակցության պատրաստ ինչ որ մեկի վերաբերյալ իմիջ ստեղծելուն է ուղղված, քանի ինքը զինվում է եւ հանկարծակի գիշերով եւ շատ արագ պարզապես հարձակում է գործելու, ինչպես արեց Արցախի դեմ, հա, ինչ որ 5 շրջան եք խոսում, հետո 7 շրջան եք խոսում, չէ, մարդը ասաց սաղ եմ վերցնում, մարդը չէ, անասունի ծնունդը, սաղ։ Ու դու 2 օր ունես տեղից գնալու։ Գնալուց առաջ էլ բենզակայան եմ այսենց բերելու, լցնեմ սաղիդ, վառեմ, չկարողանաք աճյունները գտնել ու թաղել։ Այդ կարող է Ալիևն էր իր ուղեղը այդքան կտրում։ Նետանյահուն է, չէ՞ արա, Նետանյահուն, Մեսիի ամենամեծ ֆանատը։ Մեսիի ամբողջ Թիկնազորի անվտանգության աշխատողների պահակախմբի Մոսադի անձնակազմից ապահովողը, որը պետք է գնար պատը պաչեր, պետք է Արցախի պատերազմից 1 տարի անց գնար Բաքու Ալիևի շնորհավորեր։ Ու դուք ծափ տաք այդ գանդոնների խաղին, որը MMA-ից չի տարբերվում, որտեղ ձեր մոտ հայրենասիրությունը բայցերով է։ Ես հայրենասեր եմ, բայց ես ուզում եմ Թուրքիա հետ ապրեմ, բայց թող Նիկոլը սաղին բռնի, բայց թող ես մանդատ ունենամ, ջանդամ թե մեկի հետ ինչ ա լինում, բայց դե ոչինչ, որ տուպոյա տղեն, зато եթե ես շեֆի տղու հետ լավ ելնեմ, ես իմ կյանքը կապահովեմ, բայց դե տեսաք, 5 տարի կարացանք սաղին խաբենք, կարևոր չի, որ երբ որ խոստանում ենք, ասում ենք, որ պետք է հայրենիքը ազատենք էսյան-էյան, ինչ որ մարդիկ էլ հելնում ասում են ֆանարիկ, էդի կապ չունի, կարևորը ես շատ լավ իմ տեղը ապահովեցի, բայց հայրենասիրությունը բայց չունի։ Այն տեսակ հայրենասիրությունն է էս դարում հաղթում, ինչպես որ ցույց է տալիս հարևան Իրանի օրինակը, որը չունի բայցեր, ունի սկզբունքներ։ Քրիստոնեական հավատքի վրա ստեղծված, հավատքի հիմքերով ստեղծված սկզբունք ունեցող ժողովուրդը, որ իր հոգևոր եւ քաղաքական եւ ռազմական այրերի չգիտեմ քանի սերունդներ հսկայական ժառանգություն են թողել։ Այդ ամբողջ ժառանգությունը գործի վերածելու փոխարեն նստել են ինչ որ անասուն, փողի մեռած, երկու լոմկված, էգոիստ, 60-ից ինչ որ տղամարդկանց կոմպլեքսների վերլուծությամբ են վերաբերվում, ում սաղ, ալամ, համահայկական մտածելակերպում տեղ չկա, բացի իրանց ընտանիքի երկու տուպոյ գյադեքից, ինչ որ նորմալ, քաղաքական նորմալ կոնտինգենտ բերի, ով որ պատրաստ է փողոցով պայքար կազմակերպի, այս անասունության հարցը լուծի, պրծնի։ Ու մնացած սաղդ հայրենասեր եք, բայց դե իմ ախպեր, դե որ սրանք են, դե որ ես իմ, ես էլ սեն, դե պետք չի ուրեմն իմփիչմենտ, ուրեմն գնամ թուրքի զակազով ընտրությունների, բա թուրքի զակազով ընտրության ես գնացել, դու ինչ ես սպասում, որ այս պահի դրությամբ դու գնալու ես ստուդիա ուրիշ բանից խոսած Գրիգորյան Աննա, չէ, ես քեզ ասեմ, որտեվ իմփիչմենտի վերսիայով դու չէր դառնալու պատգամավոր, դու էդի գիտեր, չէ, ԿՊ-ին ծառայեց քաց։ Ու այս քածին ծափահարող յանիմ ընդդիմադիր հայրենակիցներ, էլի, մենք հայրենասեր ենք, բայց դե հիմա աղջկա խոսում է, էլի, բայց դե աղջկա խոսում է, վաղն է Հայաստանը կհանձնվի։ Այս տավարի մտածելակերպը, որ դուք ունեք, այն պատճառը հետևանքային կապի բոլոր տրամաբանական տարբերանիշերը, մենք դիտավորյալ, ցել է, по жизни ցել է դրած, ես պատճառը հետևանքային կապի միջև գտնվող բոլոր տրամաբանական հանգույցները արհամարհելու եմ։ Я художник, я так вижу, ես սենց եմ տենում։ Ու բոլորի մոտ արմանք զարմանք։ Ասում եմ, մեր նախընտրական խոստումները տվել են, կատարում ենք։ Ի՞նչն ես կատարում։ Այդ 300 000 ադրբեջանցին չեն գալու, կամ որ Նարեկին տանում են նստցնեն, քեզ չեն նստցնելու, այդքան օրենք խախտելով։ Կարամ ջոգեմ, հիմա խի փողոց չեք կազմակերպում, ինչի միաբանված չեք դուք ընդդիմությամբ։ Ինչ եք Ծառուկյան Գագիկին փուռը տալի կայֆավատանում ներսից։ Ինչի երբ որ ԲՀԿ-ին տրված ձայները գողացավ Գրիգորյան Աննայի պես կամ Ագնեսի պես քաձերի 10 հոգանոց կուտոկը։ Ուժեղ Հայաստանը ձեն չի հանում, իրափայ գործարքն է անում այդ եթիմի հետ։ Ձեր մեջ մանեք եք այդ ինտերվյուները եւ բաները դատարանների շենքերի առաջ որ տալիս եք, չէ՞, ասեմ տենում եք, չէ՞, ժողովուրդը ռեակցիա չունի դրան, որտեւ դուք ժողովրդի համար վիզ չեք դրել։ Դուք դաժե այս ձեր վիճակում ժողովրդի վրա մունաթի բան ունեք, էլի, այտենց։ Attitude ասենց, էլի, այնպես non-stop attitude, որը թշնամին է օգտագործում։ Այս ամեն ինչը ես չեմ ասում չարախնդալով, ես չեմ ասում ուրախանալով, բայց ես չեմ կարա նաև չասեմ այս ամեն ինչը, որովհետև դուք ընտրել եք հարմար լռության, կոմֆորտի գոտին, որտեղ ձեր համար օքա, որ հուլիսին, օգոստոսին ցույցեր չեն ելնում։ Հուլիսին, օգոստոսին թուրքը ձեզ անձեռնմխելիությունից խլում է, զրկում է, ընտրությունները գողանում է, Ծառուկյան տանը նստեցնում է, ընկերությունները փակում է, գալիս է ձեր ընկերությունների հետևից, ձեր գործընկերներին, որ նաև ձեր մոտ ընկերներն են, սաղին տանում փակում է, սաղին անպատվում է, ընկնում է ընտանիքների հետևից։ Իրա համար այդ շոքը, այդ բանը вообще հարց չի։ Ինքը տրիգերի չի սպասում։ Ինքը տենում է, որ ինքը այնքան է ձեզ արել, որ դուք արդեն տրիգերի չեք զգում։ Էսի արդեն տրիգեր չի ձեր համար։ Ձեր համար էս կզած վիճակը, հետույքա բնակչությունը, արդեն դառել է ձեր նորմալ բնական միջավայրը։ Ու ինքը այդ սանդղակը օգտագործելու է, որ տնա, որ արդեն հերթական ապրիլի 24-ը, то есть էլիտային կարագա պրոստ Ռեզեցյանի հրապարակի մեջտեղ, ժողովրդին էլ տանի են բանից անի։ Ու всё։ Ու առաջին անգամը չի, բայց հաստատ կլինի վերջին անգամ, որտեւ սրանից այն կողմ էլ չի մնալու Հայաստան։ Հաջողություն։